Մայիսյան արևը, Սևանի զով քամին ու կիթառի ջերմ ակորդները։ Սևանա լճի ափին հնչում էր հեղինակային երգը։ Ես քեզ սիրում եմ, այս խոսքերը դուրս են խաղի կանոններից։ Հուլիսի 17-ից 19-ն այստեղ էին հավաքվել Բարդերի ակումբի անդամները՝ հայաստանյան և արտերկրյա տաղանդավոր հյուրերով։ Արդեն 12-րդ տարին անընդմեջ անցկացվող «Հուսո Առագաստ» հեղինակային երգի միջազգային փառատոնն այս տարի ևս կայացավ Ֆաստ բանկի գլխավոր հովանավորությամբ։ Բանկի հուսալի աջակցությունն է, որ տարիներ շարունակ ապահովում է մշակութային այս խոշոր իրադարձության անխափան ընթացքը։ Սա «Հուսո Առագաստ» հեղինակային երգի միջազգային փառատոնի 12-րդ տարին է, որ անցկացնում ենք անընդմեջ մեր հոյակապ Սևանի ափին։ Շատ սիրել ենք այս վայրը։ Մենք ունենք, այսպես ասած, ավանդական հյուրեր Լեհաստանից, Բելառուսից, Վրաստանից, մարդիկ, ում հետ արդեն վաղուց ընկերական հարաբերություններ են և միշտ սպասվող մեր փառատոնի հյուրերն են իրենք։ «Հուսո Առագաստը» համաշխարհային բարդային ընտանիքում եզակի հարթակ է, որտեղ այսքան մեծ թվով երիտասարդներ են ներգրավված։ Իսկ արտասահմանցի հյուրերն այնքան են սիրում հայկական երգերը, որ դրանք թարգմանում են իրենց լեզուներով և կատարում սեփական երկրներում։ Ինչպես ասաց մեր հյուրերից մեկը, զարմանալի է և համաշխարհային բարդային ընտանիքում, այսպես ասած, չդիտված երևույթ, որ այս թվով երիտասարդներ են մասնակցում։ Ուստի փառատոնի կարևորությունը ըստ էության հենց այդ ժանրի տարածմանն է վերաբերում և այդ տեսակետից մենք անսահման երախտապարտ ենք մեր բոլոր գործընկերներին, ովքեր մեզ աջակցում են այդ հարցում, և Ֆաստ բանկը մեր կողքին տարիներ շարունակ արդեն գլխավոր հովանավոր է։ Ես շատ ուրախ եմ այդ համագործակցության համար։ Նույնպես որ շնորհակալություն այդ կարևոր առաքելությունը տարածելու համար։ Տարիներ շարունակ Ֆաստ բանկն ու «Հուսո Առագաստը» քայլում են կողք կողքի, միավորելով տարբեր սերունդների ու երկրների երաժիշտների։ Այս հավատարիմ գործընկերության շնորհիվ է, որ հեղինակային երգն այսօր ապրում է, զարգանում և հնչում նորովի։